Անցած անգամվա պես կանենք, ես կսկսեմ, մի քանի խնդիր ես կպատմեմ, մի քանի խնդիր էլ վերջում Աշխենը կշարունակի, այդպես կավարտենք ես անգամը։ Եթե ինչ-որ հարցեր ունեք, խնդրում եմ ընթացքում տվեք, որտև ես ընդհանրապես participant part-ը չեմ տեսնում ու չեմ տեսնում ինչ-որ մեկը, եթե չատում բանագրել կամ ձերքը բարձրացնում կամ այդպես բաներ։ Մի անգամից ուղակի ընդհատեք ասեք ինձ։ Մի հատ ընդհատեմ էլի, որ խնդրեմ արդեն լաբորատոր 8-րդը գցեք, մենք էլ նայենք։ Հա, իհարկե։ Ես հիմա սլայքով կգցեմ։ Հարմար է, չէ՞, բոլորը սլայքով նայեք։ Հա, Աշխեն ջան, մեկ է ռեկորդինգը ոնց որ չեք գցել, նախորդ։ Չէ, միացրել եմ, չեմ միացրել։ Դնա ոնց որ չեք գցել բան YouTube։ Հա, հենց դրա համար, հենց դրա նաև դրա հետ կապված բանը, դեդլայնի հետաձգումը, այդ անպայման այսօր կգցենք, մի փոքր խնդիր առաջացել, բայց այսօր կտեղադրենք արդեն YouTube-ում։ Դուք էլ եթե հարցեր ունենք, մի անգամ դες ասել եմ, մեկ էլ նորից եմ խնդրում, որ ոնց որ վերջին պահին չթողեք, որտեղ միշտ այդ ժամանակ շատ են հարցեր տալիս, չենք հասցնում դες պատասխանել։ Հիմա այդ YouTube-ում կգցենք, ավելի շատ փորձեք նախորդ օրերին էլի հարցեր տալ, ոչ թե վերջին պահին։ Okay, հիմա ես լայքում կտեղադրեմ լաբորատորը։ Իսկ տնայինը ինչ որ ավելացվելու է, թե ինչքան կա այդքանը։ Այդքանը լինելու։ Մեկ էլ դա այսօրվա տնայինը լաբորատորը։ Դե որ երկարացումը մինչև շաբաթը վերջնա ժամկետը, այսինքն ավելանալու է։ Զուտ ուղղակի կարող եք ոնց որ էլի աշխատել վրան, եթե ինչ որ բաներ կախված էր այդ YouTube-ի մեր այդ բանից, ձայնագրությունից, ուղեք դրանով ճշգրտեք, էլի ուղարկեք, բայց 8-րդ տնայինը էլի մնալու է, դեդլայնն էլ 5 շաբթի օրը, ոնց որ միշտ էլի։ Ահա, մերս։ Ահա, տեսնում եք արդեն լաբը։ Եկեք ես ասեմ ինչ խնդիր է, հետո մինչև արդեն մյուսը կընգնի արդեն կնայենք։ Առաջին խնդիրը ես մի հատ բան ասում։ Ասում եմ ենթադրենք, որ մենք գիտենք, մի հատ անգլերենք արդեն հետո քննարկենք, էլի։ Suppose that you know the answers to 20 questions out of the total 25 questions into entrance examination. Այսինքն 25 հարցա ընդհանուր։ Ու այս 25-ից 20 հարցի պատասխանը գիտենք, ենթադրենք սա այսպես է։ And from which you are only asked 3 random questions. Հիմա ես 25 հարցից 3 հարց են մեզ հարցնում, random, պատահականորեն 3 հարց հարցնում են։ What is the probability that you answer to all of the questions? Այսինքն, որն է հավանականությունը, որ ես այս 3 հարցին էլ կպատասխանեմ։ Ինչ մտքեր ունեք ստեղ։ C10-ից 3-ը բաժանս C25-ից 3-ը, չի։ C ինչ։ 10-ից 3-ը 20-ը։ Իսկ 10-ը ինչ 10 են։ Ես 20 հատ հարց գիտեմ։ Հա, ուրեմն C20-ից բանը 3-ը բաժանած C25-ից 3-ը։ Այդ 10 կարծեցի գնանք։ Ասենց հա, այո, իսկ ասենց շատ ավելի պարզ, եթե նայենք, դե եթե ես 3 հատը ընտրվել է, ուրեմն ես կարծել եմ պատասխանեմ, ուրեմն այդ 3 հատը ես 20 հատի միջից է, չէ՞, ընկել։ Ուրեմն մեզ պետք է հավանականությունը, որ ես 3-ը ես 20 հատի միջից է։ Դե առաջինը, որ ես 20 հատի միջից է, ինչքան է հավանականությունը։ 20-25-րդ։ Ահա։ Հետո անգամ 19-24-րդ, 18-23-րդ։ Ահա։ Էս ուի դեպ էս նույն բանն է, ինչ որ սա։ Եթե բացեք, հավասարացնեք, կտեսնեք, որ նույնն է։ Այո, ընդհանրապես այս սրանք բազմապարտում են իրար ու կստացվի այն հավանականությունը, որը որ ուզում ես։ Ստեղից հարցեր։ Բայց ոչ մի խնդրեմ, պայման չկա, որ հարցերը չեն կարագրկնվեն։ Բայց եթե դու առաջին հարցը քաշել ես, պատասխանել ես, հետո երկրորդ հարցն ես, չէ՞, քաշում պատասխանում։ Չես կարող նույն հարցը քաշել։ Դե գրած որ քաշովի է, դե գրած որ պատահական ընտրվում են։ Այո, պատահական 3 հատ հարց են ընտրվում։ Դե հարցնում եմ, կարա նույն հարցը ընկնի։ Իսկ կարա քննությանը նույն հարցերը լինի։ Եսեմ։ Ոնց որ մի քիչ էլ ավելի սենց ոնց որ կյանքի օրինակ պիտի նայենք, էլի գնացել ենք քնության, ոնտեղ հարցաթերթիկներ են։ Ես հիմա որ քաշեցի մի հարցը, 3 հատ թերթ քաշեցի, կարա այդ 3-ն նույն հարցը ընկնի։ Չկարա, չէ՞։ Պիտի 25 տարբեր հարցեր լինեն, այդ հարցերից էլ ես քաշեմ ինչ որ 3 հատ հարց ու պատասխանեմ։ Զուտ ոնց որ ստեղ արդեն
պետքա հիմնվել բանի վրա, այն ինտուիցիայի վրա, էլի որ չի կարա չէ նույն հարցերը լինի։ Չի կարա չէ 25-ը նույն հարցը լինի քննության թերթիկներում մեջ, ու ես գնամ 3-ը նույն հարցից քաշեմ։ Ոնց որ ենթագիտակցորեն հասկանում ենք, որ տարբեր հարցեր են։ Երկրորդ խնդի, արդեն տեսնում եք, չէ՞, սլակում։ Այո։ Ինչ ասում ես երկրորդ խնդիրը, ասում ա երկու հատ բոքս կա, միտեղ 5 հատ սպիտակ կա, 11 հատ սև, այս մյուս տեղում էլ, քանի հատ ա, 10 հատ սպիտակ կա, 8 հատ սև, այն անցած անգամվա խնդիրի պես համարյա, եւ ասում ա, suppose we take out a ball from each of the boxes and then randomly choose one of them, okay. Մի հատ ստեղից ենք գնդակ վերցնում, մի հատ ստեղից ենք գնդակ վերցնում, ունենում ենք երկու գնդակներ, ու հետո այս երկուսից ենք վերցնում մի հատ գնդակ, ու ուզում ա հավանականությունը, որ այս վերջնական գնդակը, որ վերցրել ենք, սպիտակա, հավանականությունը, որ սա սպիտակա, ինչ անենք? Հերթով ամեն մեկի համար սկզբից հաշվենք սպիտակը, հավանականությունը, հա, մեկինը դինում ա 5-16-րդ, հա, Okay. Սինը լինում է 10-18-րդ. Հիմա ինքը ասում է սպիտակ, մի վերքան երկու դակ չպետքա նայենք, երբ որ երկու դակ։ Լեհատել անգամ 1 եկրի։ Այո։ Այո, այո։ Սա մյուս սպիտակ։ Մի հատ տեսնենք ստեղ ինչ պետքա լինի վերջը։ Այսինքն մի հատ պետքա նայենք, եթե ստեղից առաջինը սպիտակ ենք քաշել կամ սև ենք քաշել, միատել ստեղից սպիտակ ենք քաշել կամ սև ենք քաշել, բայց հիմա որպեսզի այսքան շատ sense չխորանանք այս տարբեր դեպքերի մեջ, մի հատ sense նշանակումներ սկսենք անել, էլի հիմա մաքուրա whiteboard-ը թե բանկա գրած, մաքուրա լավ, եկեք մի հատ նշանակումներ անենք, նշանակենք որ առաջինից սպիտակ ենք քաշել, so sense white մեկով նշանակենք, որ առաջինից սպիտակ ենք քաշել, white երկուսով նշանակենք, որ առաջինից երկրորդից ենք սպիտակ քաշել, հետո մեկ էլ black մեկով նշանակենք, որ առաջինից ենք սպիտակ քաշել, սև քաշել, black երկուսով էլ նշանակենք, որ երկրորդից ենք սև քաշել, իսկ ընդհանրապես նշանակենք մեր այով այն, որ մեր այս վերջին շարիկը սպիտակ է, հիմա մենք ուզում ենք հավանականություն այս ան, չէ՞, մի հատ պայմանական հավանականությունների բանաձև կար, չէ՞, գումարի տեսքով, որ ասում էր, որ օրինակ չեմ, եթե ինչ որ n հատ պատահույթ ունենք, հավանականությունը, որ այս մեր ան հավանականությունը հենց i հավասարա առաջինի հավանականություն անգամ, այստեղ ասենք գրեմ PA պայմանով, որ ամեկն ա եղել, գումարած այս նույն բաները A2-ով, A3-ով եւ այլն AN-ով։ Հիմա եթե ստեղ մենք էտի փորձենք կիրառել, մենք ուզում ենք գտնել հավանականություն AN։ Դե կամ առաջինից վերցրել ենք սպիտակ, ու հետո այդ վերջին երկու հատիկից վերցրել ենք այս մեր ան, այն պայմանով, որ առաջինից է սպիտակ եղել, կամ երկրորդից ենք վերցրել սպիտակ, ու հետո այդ երկու հատիկից վերցրել ենք էլի սպիտակը պայմանով, որ այդ սպիտակը եղել է երկրորդից, այս մասը հասկանալի էր, ինչ արեցինք, հա, այսինքն ստեղ այս մեր սևերը էլ մեզ պետք էլ չի, ես իրականում ուղղակի որպեսի հետո այս երկու հատից, որ պիտի սպիտակ ենք ընտրում, այդ պայմանական հավանականությունը, պայմանով, որ այդ սպիտակը առաջինից է կամ պայմանով, որ այդ սպիտակը երկրորդից է, դե եկեք հերթով անենք, այս քանը ինչքան է, 5-16-րդ, իսկ այս քանը ինչքան է, այսը ինչ էր ասում, այս վերջի երկու հատից ընտրել ենք սպիտակը, այդ կախված չէ, բայց երկրորդից ինչ ա եկել, առայժմ չէ, որտեղ մենք այս երկու հատից մի հատն ենք ընտրում, մենք արդեն ունենք պայմանը, որ այդ մի հատը այս առաջինից եկածն է, մեկ երկրորդ է լինում, մեկ երկրորդ է լինում, այո,
իսկ ստեղ էս մեկը ինչքան է 18-րդ հակառակը երևի 18-րդ եւ էսի երի մեկ եք երի մեկ եք այսին մոտիցա խշում ըհը այսրանք դեր կբազմապատկենք իրար եւ կստանանք այսքանից հարց ես ունեմ հետ լսում եմ այդ P-A-N W-1-ից կախված հա այդի ինչա մեկ երկրորդ էլի ոնց որ կախված նրանից այդ երկրորդից սպիտակ է եկեթե սև այդ P-A-N այդ բանը փոխվում է չէ նայք այստեղ երբ որ մենք ասում ենք ոնց որ երկու դեպք ենք քննարկում մի հատ քննարկում ենք որ այն սպիտակը որը որ ստեղից քաշել ենք առաջինից ա եկել մի հատ քննարկում ենք որ դա եկել է երկրորդից հիմա երբ որ ես առաջինից ա եկելն ենք քննարկում մենք ոնց որ արդեն գիտենք որ ըստեղի սպիտակը որ կա եկել է առաջինից անկախ նրանից հիմա էսի սպիտակը թե սև է լրի վաղ կսկսենք մենք ուզում ենք էս մեկը բռնենք հա էս մի շարիկը էս մեկը բռնենք նա պարզը Ահա։ Էլի հարց։ Ոնց որ Տիգրանը հարցնի ձերքը բարձրացրել։ Տիգրան ջան, կասես։ Չնույն հասնել։ Okay։ Դե լավ, անցանք հաջորդին։ So, ինչ ասում հաջորդը։ There are 3 boxes having 4 white and 6 black balls in each of them. Լավ։ Ուրեմն 4 հատ սպիտակ եւ 6 հատ էլ սև շարիկներ են ու 3 հատ էս սրանցից ունենք 1 2 3 take ինչ ենք անում suppose we perform the following steps in the given order take out a ball from the first box and put it in the second box ստեղից ստեղենք ինչ որ բան դնում հետո մի հատ ստեղից ստեղենք ինչ որ բան դնում հետո ստեղից ստեղ ենք բան դնում What's the probability of taking a white ball from the third box? Այսինքն ասում եմ ինչքան է հավանականությունը որ մեր ստեղից որ վերցրել ենք դա սպիտակ է։ Ահա։ Ինչեր անենք ստեղ։ Կնայեք պահանջը որ կընտրեմ վերջի պահը կասեք, այսինքն մենք վերջի գնդակը որ վերցրել ենք դա սպիտակ լինի թե հետո մի հատ էլ շարիկ ենք անում։ Չէ, ես ասում եմ վերջինը որ վերցրել ենք, այդ որը որ պիտի գցենք առաջինի մեջ։ Ինչքան հավանականություն որ դա սպիտակ է։ Ահա, այսինքն առաջինի մեջ էլի գցում ենք առաջինի մեջը։ Չէ, մի օպեր բեստենս պահանջը։ Ասում է այդ բոլոր օպերացիաներից հետո երրորդից որ մի հատ գնդակ անենք, ինչքան կլինի հավանականությունը որ սպիտակ է։ Հա, այնպես չէ։ What's the probability of taking a white ball from the third chair? Հա։ Բայց այս խնդիրը հենց այտենց նախատեսված է, որ ինքը կարող է երրորդը վերջինը չասեր, ասեր առաջին երկուսից հետո, հիմա երբ որ օպերեյշնները արել վերջացրել ենք, ինչքան է հավանականությունը, որ երրորդից եթե գնդակ վերցնենք, կլինի այսպես։ Կլինի դեպքում երրորդ օպերացիան անիմաստ է ստացվում։ Մի քիչ ուղղակի բանա, երկար է ձևակերպած խնդիրը, էլի թե չէ իմաստը է դա։ Իմաստը այն է, որ առաջին ցայցին գցեցինք 2, երկրորդի ցայցին գցեցինք 3-րդ, հետո երրորդը, որ բան անենք, երրորդից որ հանենք գցենք առաջին, դա ի՞նչ կլինի։ Սպիտակ կլինի, թե չէ։ Ինչ անենք հիմա։ Եկեք 2 ձևով է լուծենք, համ Եկեք։ Ձեր ասած պահանջով համել այս Տիգրանի ասած։ Այո, հիմա որ ես իմ ասած պահանջով անենք, հետո այդ մյուսը արդեն ակնհայտ կլինի ոնց է լինում, ընդամենը մի քայլ ավել պիտի անենք։ Հիմա եկեք նշանակումները անենք։ Ենթադրենք առաջինից 2 սպիտակ ենք գցել։ Այսինքն նշանակենք white 1։ Հետո մի հատ էլ white 2-ով էլ նշանակենք, որ երկրորդից երրորդ ենք սպիտակ գցել։ Հետո սրանց լրացումներն էլ կլինի իբր սև ենք գցել։ Եթե ինչ որ բաներ ունեք ասելու, ընդհատեք ասեք, էլի։ Ես չեմ տեսնում, եթե ինչ որ մեկը մի բան գրում է կամ ձեռքը բարձրացնում։ Այո, ես ձեռքը բարձրացրեմ, բայց դա շուտ էի բարձրացրել, այս խնդիրը ապրյալ չի։ Պատասխանվեց այդ հարցին։ Տեխնիկական հարց է։ Հա։
Հիմա դեռ կա՞ հարցերը, թե ինչ շարունակենք։ Կարամ հիմա հարցտամ։ Հա։ Մենք հիմա մաթանալիզից այլ դնային չենք ունենալու։ Չէ, արդեն անցել ենք հավանականության տեսություններին։ Լավ, շնորհակալ։ Հա, ինչ եղավ, ենթարենք առաջինից ենք հանել սպիտակ ու ենթարենք երկրորդից էլ երրորդ ենք սպիտակ գցել։ Հիմա ստացվում է, որ ենթարենք, եթե C-ով նշանակենք այն պատահույթը, որ այս մեր երրորդից հանածը սպիտակ է, այդ ինչ է, դե կամ այդ սպիտակը այս երկրորդից երրորդի մեջ գցած սպիտակն է, չէ՞։ Ես հարց կարամ տամ։ Մենք W-ներով event-ներն ենք չնշանակում։ Հա։ Հիմա երկրորդից եթե սպիտակ ենք գցում երրորդի մեջ, դա W2-ն է։ Ինքը չի տարբերվում այն W2-ից, երբ որ մենք առաջինից սպիտակ ենք դնում երկրորդի մեջ, այսինքն սպիտակների քանակը ոնց է փոխվում։ Հեսա, դա արդեն դառնում է պայմանական հավանականություն։ Լինում է հավանականություն V2 պայմանով V1, այդ դրանք հեսա հերթով հաշվելու ենք։ Հələ որ այս երրորդի մասին հոգանք, քանի կամ այդ երրորդի միջի սպիտակը կամ երկրորդից եկած սպիտակն է, այդ երկրորդից եկած սպիտակի մասին հետո կմտածենք։ Կամ այդ երկրորդից եկած սպիտակն է, ու մենք այդ երրորդից հանել ենք այն սպիտակը, որը եկել է երկրորդից։ Կամ հենց իր միջի եկած սպիտակն է, այսինքն մենք բանից երկրորդից իր մեջ սև ենք գցել։ Ու անգամ հավանականություն C V2-ի հակառակ պայմանով։ Հիմա մի հատիկ էլ պետք է հաշվենք այս հավանականությունը, որ երկրորդույում սպիտակ, երկրորդից սպիտակ ենք վերցրել։ Դե այդ երկրորդից էլ սպիտակ ենք վերցրելն էլ կամ առաջինից եկածած սպիտակն է, պայմանով, որ երկրորդից սպիտակ ենք վերցրել, այն պայմանով, որ դա առաջինից եկածած սպիտակն է։ Կամ էլ մենք առաջինից իր մեջ սև ենք դրել, ու այդ մեր քաշած սպիտակը իր մեջի սպիտակն է։ Մի օրը, V2 պայման V1-ի լրացում։ Այդ հարց կարո՞ն տա։ Այո։ Ես մեր նախորդ գրած պայմանի համար երրորդ ոնց որ երրորդ վերջի դեպքի համար։ Հիմա մեր մոտ մենք ինչ ենք պնդում, որ եթե մենք չենք վերցրեն գնդակը, որը ոնց որ երկրորդից ա եկել, ուրեմն այսինքն ինքը հաստատ սև ա եկել։ Ես մի հատ դեպք է չպտինայինք, որ ինքը սև ա եկել, բայց մեր մոտ մենք վերցրել ենք այն մեր ունեցած չորսատից մեկը։ Երբե միրապե ըստեղ մենք վերցրել ենք իր մեջի եղածած սպիտակը պայմանով, որ ընդեղից սև է։ Չէ՞, պայմանով, որ ընդեղից սև է եկել, հա, այսինքն որ մենք երկրորդից եկածած սպիտակը չենք վերցրել, հեն։ Բայց չէ, ներկա նույնիսկ բացատրեք, ես ինչի ենք սենց հարեկներեք։ Նայ, այս մասը ասում է այն սպիտակը, որը որ մենք այդ ամենավերջում երրորդից հանել ենք, երկրորդից եկացած սպիտակն է։ Հա, օքեյ։ Ահա։ Այս մասը ասում է այդ այդ չի։ Այդ երկրորդից եկացած սպիտակը չի։ Օքեյ։ Այսինքն կամ մենք երկրորդից եկացած սպիտակն ենք վերցրել, բայց մենք պայմանում Հա, մի րոպե, ստեղ չի, այստեղ պիտի լինի C, ստեղ C, ճիշտ ասեցի, հա, չէ, ճիշտ էի գրել։ Մենք ունենք, այսպես են լավ, որ նայինք, նա, որ մենք սպիտակ ենք հանել, թե մենք հանել։ Են ամենավերջում երրորդից սպիտակ ենք հանել, հա։ Նայեք, այս առաջին մասը ասում է, որ երկրորդից հանել ենք սպիտակ, չէ՞, բազմապատկած առաջին։ Առաջին մասը ասում է, որ այն սպիտակը, որը որ մենք երրորդից հանել ենք, եկել է երկրորդից։ То есть երկրորդից երրորդ սպիտակ ենք գցել ու հետո այդ սպիտակը երրորդից հանել ենք։ Եթե երկրորդից երրորդ սպիտակը գնացել։
ու երրորդից սպիտակ ենք հանել։ Ապա մենք պնդում ենք, որ այդ մեր հանած սպիտակը միշտ երկրորդից եկած սպիտակն է, այսինքն տարբերություն չենք տնում։ Այս մեկով հա։ Հաջորդով ասենք, որ չէ։ Իր մեջ է սպիտակը։ Այսինքն կարա երկրորդից գնա, այսինքն տարբերություն դնում ենք, երկրորդից կարա սպիտակ գնա, մենք սպիտակ հանենք, բայց դա երկրորդից եկած սպիտակը չլինի։ Հա, այո։ Բայց միտեսակ անդրան բանական չի ստացվում, այսինքն չեն կարա ուղղակի ցանկացած սպիտակ որը հանենք, ուղղակի ասենք, որ մեր բանն է։ Երկրորդից եկած սպիտակն է, եթե սպիտակ ենք հանել։ Չէ։ Բա մենք կարող ենք երկրորդից սև ենք հանել։ Հա, բայց ինքնաթե մեր պայմանը լինի ստենց, եթե երկրորդից սպիտակ եկել, ապա երրորդից հանած սպիտակը դա հենց երկրորդից եկած սպիտակն է, ոնց որ սպիտակները չեն տարբերվում, չէ՞, առաջին, երկրորդ, չորրորդ։ Իրանք ուղղակի սպիտակ են մեր երրորդ։ Բայց տեսեք, երբ որ մենք երկրորդից սպիտակ ենք գցում երրորդի մեջ, երրորդից սպիտակ հանելու հավանականությունը փոխվում է արդեն կախված նրանից, որ երկրորդից սպիտակը ընկել է։ Հա, ու հիմա ինչ սպիտակ էլ հանենք, մեր համար կարևոր չի, չէ՞։ Պետք է որ կարևոր չլինի ինչ սպիտակ ենք հանել, այլ սպիտակը երկրորդից եկածն է, թե չէ, որտեղ ցանկացած սպիտակ կարող ենք համարենք նույնը։ Այո, այս հավանականությունը այդ մասը փակում է։ Այ այսքանը, այդ մասը փակում է։ Այսինքն հիմա այդ 6-ը, այդ 2-ը 5-11-րդ, հա։ Մի րոպե։ 5-11-ը։ Այդ 2-ը։ Էսի հələ որ 5-ը W2-ը։ Դիտի W2-ը պայմանը։ Հələ չենք կարա, ասենք, քանի դեռ PW2-ը չենք հաշվել։ PW2-ը պետքա այստեղով հաշվենք մի հատ, որտեվ այդ երկրորդում սպիտակ հանելու հավանականությունն էլ կախված էր նրանից, որ առաջինից էինք սպիտակ հանել։ Ինչ է նկատինում երկրորդ արտադրիչը այդ։ Ես ձեր հարցը հասկացա։ Այս սրանով չի ասվում, որ այն սպիտակ շարիկը, որ մենք հանել ենք, դա հենց երկրորդից եկածած սպիտակ շարիկն է։ Այս սրանով ասվում է, որ որովհետև տեսեք, այս հավանականությունը, այսքանը, ինքը որ պայմանով W2-ս է, ինքը փոխում է այն հավանականությունը, որ երրորդի միջից հանել ենք սպիտակ, որովհետև երրորդի միջից եկել է սպիտակ շարիկ։ Կարողա չեմ կարողամ միտքս բացատրեմ։ Հա, դա մոտ։ Մի հատ ուրիշ ձևով հարցը կտակ։ Այդ վերջում, որ նշեցիք, այդ հավանականությունը, որ նշեցիք վերջում։ Լավ, եկեք ցենց ասեմ։ Երբ որ մենք երրորդից շարիկ ենք հանում, երկու դեպք կա։ Կամ երկրորդից սպիտակ ենք գցել ու երրորդից սպիտակ ենք հանել, կամ երկրորդից սև ենք գցել ու երրորդից սպիտակ ենք հանել։ Այդ մասի հետ համաձայն եք։ Հա, հիմա եթե երկրորդից սպիտակ եկել, դա ստացվում է, որ հա, այսինքն ստացվում է, որ 5 սպիտակ ունենք ու 6 սև։ Քանակին չեմ հետևում։ Նու, սկզբից 4 սպիտակ էր, 6 սև, այսինքն մի հատ սպիտակ եկավ երկրորդից առաջ, 5 սպիտակ, 6 սև։ Այո։ Այսինքն այդ պեցը պայմանը, որ երկրորդի սպիտակ է եկել, կլինի 5-11-րդ, 5, որովհետև 5 սպիտակ։ Այո։ Այո, 5-11-րդ։ Արդեն նայեք, այս հավանականությունը, ինքը ոնց որ հավանականություն, որ երրորդից հանենք սպիտակ։ Այդ սպիտակը կարա լինի երկրորդից եկածած սպիտակը, կարա լինի երրորդի մեջ եղածած սպիտակները։ Բայց քանի որ երկրորդից արդեն սպիտակ եկել է, այս հավանականությունը փոխվում է։ Դրա համար ինքը ունի պայման, որ հա։ Իսկ երկրորդ մասում գրած է PW2-ի լրացում ու PCW W2։ Այս մասն էլ ասում է, ենթադրենք մենք երրորդից հանել ենք սպիտակ, բայց երկրորդից սև է եկածած եղել։ Պայմանով, որ երկրորդից սև է եկել։ Ես չեմ հասկանում, վերջում են ներքևի գրած է ինչը։ Զարագիրը։ Հա, հավանականություն C պայմանով W2-ի լրացում։ Դա չպետք է լինի W2-ը հենց որ դեր լրացում, որտեղ սպիտակ ենք անում, չէ՞, մեկը վերջում։ Չէ, չէ, ասում եմ, եթե սև է գնացել C-նա։ Այդ վերջում սպիտակ հանելը C-նա։ Հա, հա, վсё։ Երրորդից սպիտակ հանելը C-նա։ Ուղղակի արդեն հիմա այն մյուս դեպքն ենք քննարկում, երբ որ երկրորդից սև է եկել։ Ինչ որ մի բան պակաս ասեցի, կարողացա հասցնեմ միտքս։ Ես հասկացա։ Այսինքն այն, որ երկրորդից սպիտակը գնացել երրորդի մեջ, ու մենք մեկը հանել ենք երրորդի մեջ եղածած սպիտակներից մի հատ սպիտակ, այ դա այ այստեղով փակվում է։ Այ այս սրանով։
Ու կապչունի որ սպիտակը որտեղ Չէ, կապչունի թե որ մի սպիտակն է դուրս եկել։ Որտեղ մենք էսրանով ասում ենք հավանականություն, որ երրորդից սպիտակը դուրս եկել, այն պայմանով, որ ուղղակի իր մեջ երկրորդից եկածած սպիտակը կա։ Որտեղ այդ երկրորդից որ սպիտակ ենք բերում, երրորդից սպիտակ անելու հավանականությունը մեծանում է, չէ՞, փոխվում է։ Եղավ։ Ահա, նորմալ է։ Ահա։ Հիմա այս նույն ձև, էսի հələ որ երրորդից հանասն էինք, չէ՞, հաշվելու։ Հա, բայց մենք չգիտենք, չէ՞, էս երկրորդից որ սպիտակ է եկել, բա դրա հավանականությունը ի՞նչ է։ Հիմա այս նույն ձև ուզում ենք հաշվել, թե առաջինից երբ որ մենք հանում ենք երկրորդի մեջ գցում ենք ինչ որ մի հատ սպիտակ։ Այ դա ինչքան է։ Հակառակը չասիկ։ Հա, գնեք, հավանականություն, թե ընդհանրապես երկրորդից սպիտակ հանելը ինչքան է։ Ու կախված նրանից առաջինից իր մեջ սպիտակ ենք գցում, թե՞ սա եկել, թե՞ սա։ Այո։ Դե կամ սպիտակ ենք գցում ու դրանից հետո ենք հանում սպիտակ, պայմանով որ առաջին սպիտակ ա եկել։ Կամ էլ առաջինից սև ենք գցում ու դրանից հետո երկրորդից հանում ենք սպիտակ, էլի պայմանով որ առաջին սև ա եկել։ Պարզեր։ Այդ միքսախ տեղն ընկավ, այո։ Ահա։ Դե հիմա եկեք հերթով նայենք հավանականություն, որ առաջին սպիտակ ենք հանել։ Ինչքան ա։ 4/10-րդ։ Ահա։ 4/10-րդ։ Հիմա հավանականություն, որ երկրորդից հանել ենք սպիտակ, երբ որ իր մեջ արդեն առաջինից սպիտակը ավելացել էր։ 5/11-րդ։ Այո։ Այս մյուսը, որ սև ենք բերել առաջինից 5/10-րդ ու 4/11-րդ։ 6/10-րդ, էս էլ, այո, 4/11-րդ։ Շահեք նիքանակ ավելացել է, բայց մեկա սպիտակները 4 հատ են։ Այսինքն այս P2-ը, PW2-ը արդեն իմացանք ինչ է։ Արդեն այս սրանք կտեղադրենք այստեղ ու կհաշվենք, չէ՞։ Սրա վրա արդեն շատ երկար մնացինք, էլ չհաշվենք։ Անցնենք հաջորդին, հա։ Հիմա եթե սենց 5 հատ շարիկ լիներ, պետք էր սենց ռեկուրսիա գնալ։ 5 հատ շարիկ չէ, 5 հատ արկղ։ Եթե անընդհատ այս այն ցանել ենք, գցել ենք նրա մեջ, անընդհատ գցել ենք նրա մեջ, այո, ապա այո։ Դե մի հատ օրինաչափություն կա, չէ՞։ Ի վերջո։ Բայց հա պետք էր դա անել։ Այսինքն ինչ որ վերջում բանացեք դուրս գա, ոչ աստիճանից կախված լինի։ Դե գումարով բան, կարայք գումարով ներկայացնեիք էլի։ Ինչ որ միտև։ Մի խոսքով էս քանը արդեն սենց։ Մի հատ անցնենք մենք առաջ, չէ՞, եթե ուրիշ հարցեր չկան։ Չկան, անցնենք առաջ։ Շնորհակալություն։ Ասում է, որ երկու հատ բան արտադրամաս նույն ձև զենքեր են արտադրում ու առաքում են բանակ, okay, so the առաջին արտադրամասի productivity is 2 times more than that of the second one, այսինքն առաջին արտադրամասը երկու անգամ ավել է արտադրում, քան երկրորդ արտադրամասը։ Երկու անգամ ավելի շատ զենք է արտադրում։ Լավ։ Հետո ինչ ասում։ 40% of the weapons produced by the first factory have some defects։ Լավ, առաջին ֆակտորիում 40%-ը ինչ որ դեֆեկտավոր են։ Երկրորդ ֆակտորիում էլ 16%-ն է ընդհանրապես դեֆեկտավոր։ Երկրորդ ֆակտորիները ամենաարագը են, որ անում երկու անգամ։ Հեսա մի հատ ասենք, չէ, առաջին դեր երկու անգամ ավել բան արտադրում։ Ասենց գրենք մի ձևոր առաջինը, ուպս, չեղավ։ Առաջինը հավասարա երկու անգամ երկրորդ։ Այսի քանակի մասին է խոսքը։ Հիմա ասում եմ, եթե մենք պատահականորեն ինչ-որ մի հատ զենք ընտրենք, դե այս բոլորը երկուսով առաքում են ինչ-որ մի հատ warehouse, այս warehouse-ից ինչ-որ մի հատ զենք, եթե պատահականորեն ընտրենք, ստուգենք ու պարզվի, որ ինքը դեֆեկտավոր չի, հա, արել ենք ու պարզվելա, որ դեֆեկտավոր չի, ինչքան է հավանականությունը, որ այդ դեֆեկտավոր չին այս առաջին ֆակտորիից է։ Ահա, գրենք no defect, ուզում ենք հավանականությունը, որ էսի սենց առաջին ֆակտորիից է այս no defect։ Մի հատ հլը սկզբում եկեք նշանակումներ անենք։ Դե քանի որ ուզում ենք հավանականություն, որ առաջին ֆակտորիից է, ուրեմն մենք պետք է ունենանք իվենտներ, որ
արտադրվել է առաջի ֆակտորիում եւ արտադրվել է երկրորդ ֆակտորիում այդ ապրանքը։ Մեկ էլ մի հատ ուրիշ է էֆեկտ, ուրիշ պատահիտ, որ ինքը դեֆեկտավոր չի։ Այստեղ գրենք good, լավնա։ Դեֆեկտավոր չի։ Հիմա մենք ինչ ենք ուզում, որ ինքը արտադրվել է առաջին ֆակտորիում, պայմանով, որ ինքը լավնա։ Չէ՞։ Ահա։ Հիմա այստեղ տեղ չմնաց, այս ցախ նշանակումներս մաքրեմ, այսրանք։ Բայեսյան բանաձևի մասին անցել եք, չէ՞։ Ահա։ Ինչ էր ասում այդ բայեսյան բանաձևը, ասում էր, եթե մենք եկեք լավ, ասենք գրեմ, ասենք ունենք A պայմանով B, չի գրում։ Սա ինչի էր հավասար։ Հավանականություն A անգամ հավանականություն B պայմանով A բաժանած հավանականություն B։ Հիմա եկեք այս մեր հետակ ավելի չենք բացում դրասի բանաձևով հավանականությունը։ Այո, այդ նույնն է, ոնց որ գումար, եթե երկու դեպք ունենք, մենք այստեղ երկու ունենք, եկեք երկուսի համար գրենք։ PA անգամ PB հավանականություն A, նույնտեղ ωմեգա 2 տեղ ωմեգ գումարած նույնը A2-ի համար անգամ B, մի խոսքով այստեղ չի տեղավորվում, հեսա մի անգամից մեր պատահույտներով գրենք սիրուն։ Հələ որ էսի համարենք ընդհանուր բանաձև։ Դե մենք ուզում ենք հաշվենք ωմեգ պատահույտով, որ դա լավնա։ Պայմանով, որ դա լավնա։ Ըստ բայեսյան բանաձևի դա հավասար կլինի ωմեգ անգամ հավանականություն, որ լավնա պայմանով ωմեգ ու բաժանած գումարին, չէ՞։ P ωմեգ անգամ հավանականություն, որ լավնա ωմեգ գումարած PA2, որ երկրորդ ֆակտորից է, անգամ հավանականություն, որ այդ երկրորդ ֆակտորի ինքը լավն է, երկրորդ ֆակտորի ապրանքը լավն է։ Դե սկսենք հաշվել PA1-ը ինչքան է, այսինքն հավանականություն, որ այս մեր ապրանքը առաջին ֆակտորից է։ Որքան է սկսել քեվի տողը մի անգամ էլ կասեք։ Որ մեկը ամենավերջին տողը որ գրեցիք։ Էսա։ Հա։ Նո, այդ դրա բանը հայտարարում գրած է։ Հայտարարում գրած է, երկու դեպք ենք քննարկում, կամ այս մեր լավ ապրանքը առաջին ֆակտորից է, կամ ինքը երկրորդ ֆակտորից է։ Այսինքն կամ մենք հավասար ենք PB-ին, հա, այնտեղի։ Այսի այո, հավասար է ISP-ին։ Այսինքն էս բնել իրականում լավն է։ Այո, այս բանը իրականում ենա, որ հավասար է, որ լավն է։ Որովհետև այդ էր, չէ՞, ասում այս բայեսի բանաձևը, որ տա ներքևում մենք բաժանում ենք հավանականություն այս պայմանի։ Իսկ մեր պայմանը այն էր, որ ինքը no defect-ա։ Դե հաշվենք, ինչքան է հավանականությունը, որ ինքը առաջին ֆակտորից է։ 2/3։ Այո, որտեվ առաջին ֆակտորում 2 անգամ ավելի շատ բան կար։ Դե PA2-ն էր, ուրեմն 1/3 է այստեղ։ Էլ կարող էլ չգրեմ։ Հիմա ինչքան է հավանականությունը, որ ինքը լավն է այս առաջի ֆակտորի պայմանով, որ ինքը առաջի ֆակտորից է, այսինքն առաջի ֆակտորիում ոչ դեֆեկտավոր ապրանքների հավանականությունը 60% 06 06։ Ահա։ Այսի 06։ Ներքևում դե այս մեկը ունենք 2/3, սա ունենք 06, այս մեկը ունենք 1/3 ու մնաց սա, որ երկրորդ ֆակտորի ապրանքը լավն է։ 86-ը, չէ՞, ոնց որ տոպոս։ 0.84 Վերջ, այսքանն է, սենց կտեղադրենք եւ կհաշվենք։ Ստեղից հարց։ Հիմա այս բայեսի բանաձևը շատ է օգտագործվելու, որտեվ անընդհատ ինչ որ սենց տարբեր դեպքեր են քննարկում պայմանով, որ նախկինում ինչ որ բաներ ա եղել։
այդ նախկինում ինչ-որ բաներ ա եղելն էլ, այս դեպքում օրինակ զենքը արտադրվել, որից ինչքան ինչ-որ մի մասը վատն էր։ Անցնենք հաջորդին։ According to some statistics, բոլոր տղաների 5% են կույր, և բոլոր աղջիկների ամբողջ 25% են կույր։ Դալտոնիկ կույր չէ։ Հա, colorblind, okay, դալտոնիկ, հիմա, մի խոսքով։ Assuming that the population of males and females are equal, ima irank irar havasaren, what's the probability that the randomly chosen person is a colorblind man? Ima yete es mer nuin zevov nshanakumnera aneng. So B vor randomly chosen person a man a, yev vor female a, et drank irar havasaren, che? Այո։ Ահա, որտեւ իրանք քանակությունները իրար հավասար էին։ Մնաց մի հատ էլ հաշվենք այն, որ այս մեր ընտրած մարդը դալտոնիկ է, blind ենթադրենք։ Մի րոպե։ Is a colored blind man. Հա, չէ, պետք է մենք հաշվենք, որ ինքը man է, պայմանով որ color blind է։ Կարծում եմ այդպես է, չէ՞։ Իսկ տարբերությունը որն է։ Դե եթե մենք հաշվում ենք, որ ինքը blind է, պայմանով որ ինքը տղամարդա, նշանակում է մենք տղամարդկանց միջից մարդ ենք ընտրում ու հաշվում ենք հավանականությունը, որ նա կույր է։ Իսկ սենց կույրերի միջից ենք համարյա, էլի, ընտրում ու հաշվում ենք։ Չի ասում, որ ստեղ չի ասում, մեր ընտրածը հաստատ կույր է, ուղղակի պետք է հավանականությունը, որ ինքը մարդ, տղամարդ լինի։ Ստեղ այդ բանը չի ասում, էլի, այսինքն չենք կարող ուղղակի վերցնենք 1/3 անգամ 0.05 անենք ու վերջանա։ Այսինքն չափով որտենք էլ ֆիմելների։ Ստեղ ոչ մի տեղ չի ասում, էլի, որ մենք ընդհանրապես մարդ ենք վերցնում։ Հա, հա։ Ընդհանրապես մարդ ենք վերցնում, հա, իրականում չէ, այդն շատ հեշտ կլիներ, ինձ թվում է, այնպես է ասում։ Դե բայց ո՞ր մի պայմանն ենք մենք ֆիքսում, որ ինքը տղամարդ ենք ընտրել, թե ամեն դեպքում կույր ենք ընտրել։ Կարող հիմա մեկը ֆիքսենք, այն մյուսն էլ դրա հակառակը կլինի։ Քանի որ, տեսեք, հիմա ենթադրենք, որ ասում եք randomly choose անենք ուղակի person, այդի 1/3 արեցինք person-ը, ու նայում ենք, որ ինքը, եթե men a 1/3, ու նայում ենք, որ ինքը color blind է, այսինքն դա 0.05-ն է։ Բայց էսի շատ հեշտ կլիներ, էլի, ես կարծում եմ, որ ինքը խնդիրը պետք է ասեր, որ պայմանով։ Որտեվ հիմա մենք այս Bayesian ոնց որ բանաձևերն ենք օգտագործում, պետք է այստեղ խնդիրը ենս լիներ, որ դա օգտագործենք։ Եկեք պատկերացնենք, որ ինքը հարցնում է, ենթադրենք ընտրել ենք հավանականությունը, որ ընտրել ենք, չգիտեմ, տղամարդ, պայմանով, որ ինքը կույր է։ Ինձ թվում է իրական կապչ ունի, որ պայմանը ընտրենք, այն մյուսն էլ դրա հակառակը կլինի։ Ուղղակի անենք, որ այս բանաձևը օգտագործենք, ձեռքերս բացվի, կոպիտ ասած։ Կարանք այն մյուսը անենք, որը որ մի կգտնենք, մյուսը կլինի։ Այն մյուսն էլ ահա որ տրիվիալ ստացվում, որովհետև եթե մենք հաստատ տղամարդ ենք ընտրել, ինչքան է հավանականությունը, որ ինքը կույր կլինի, այդ տված է 5%։ Հա, նույնն է։ Մենք պետք է կույր մարդու հաստատ պետք է ընտրենք ու հաշվենք ինչքան է հավանականությունը, որ ինքը տղամարդ է։ Եկեք այտենց էլ անենք։ Հաշվենք, որ ինքը տղամարդ է, պայմանով, որ կույր մարդ ենք ընտրել։ Ասեք, ըստ Բայեսյան բանաձևի։ Անգամ PD եթե տղամարդ է, ներքևում է PB։ Իսկ այս PB-ն էլ բացած գրենք։ PB եթե տղամարդ է, PB եթե կին է, հա։ Ահա։ Եթե ասում եք, չեմ լսում։ Ես չեմ լսում, թե չեք ասում։ Այո։ Չենք ասում։ PM, այս նույն համարի չէ, գումարած։ Ահա։ Գումարած PF, M-երի տեղը F էլի։ Այո։ Հիմա էլ կին ենք ընտրել։ Այդ մեր blind-ը կին է։ Ոսենց։ Ահա։ Դե եկեք հերթով նայենք, ինչքան է հավանականությունը, որ ինքը male է։ 1/3։ Ինչքան է հավանականությունը, որ այդ male-ը blind-ա,
Te nu-i bană stăga. Female mele, mege grot. Inch? Cărciatul meu, mi-am cam țavan în conținere, vor să am arătat cam. Ce este cum arată ce încă cărciat? Ha, mege grot nere? Ha, drăm cărciat numen. Ai. Mege, la este mege nele incerlino. Roxanin. Ce, 0, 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 suppose that three soldiers can hit the target with one shot with probabilities of Տրվածը ասենք 08 երեք հոգի կրակում են ու որ պիտի նշանակետին կպնեն այս քանա հավանականությունները. Once they shot all together at the same time and one of them missed the target. Ինչ որ մեկը վրիպել է. Մեկեք sense ասենք missed the target, SN պատահույտնա, որ մեկը վրիպել է. What is the probability that it was a third soldier? Mm-hmm. Դե ենթարենք N, որ առաջիննա վրիպել, դա M1-ա, կամ ուրիշ տարով գրենք A1-ա, N, որ երկրորդնա վրիպել, դա A2-ա, և N, որ երրորդնա վրիպել, դա A3-ա. Այսինքն մենք ուզում ենք հաշվել հավանականություն, որ երրորդն է վրիպել, պայմանով, որ ինչ-որ մեկը վրիպել է. Ինչ անենք, էլի, ասեք. Դե էլի մենք ձեզ, անենք բ... Ինչ-որ բայասից բացի բան չգիտենք այդ պտի դրենք. Հա, այս պահին, հա, հա, չեք ասում է, սենց գրում եմ. Անգամ բ եմ պայմանով այրեք. Բաժանած այդ նույն բանը գումարած նույնը երկուսով ու նույնը մեկով, չէ՞։ Այո, սենց գումարով գրենք էլի, B, A, I, անգամ հավանականություն, M, պայմանով A, I։ Եպ, A3-ը ան դա վրիպելու հավանականությունն էր, թե որ կրակելու հավանականությունն էր։ Չէ, էսի որ վրիպել է։ M գծիկ այերը սաղ մեկ են, չէ։ Ներքև չպտի մենք բաժանեինք բաներին, ոչ թե այի լիներ, այլ հավանականությունը, որ հենց այդ մարդն է կրակել։ Ուրովրի պող էղել էլի։ Միրոպե, մենք ուզում ենք հաշվենք հավանականությունը, որ երրորդն է վրիպել, այն պայմանով, որ ինչ-որ մեկը վրիպել է, զուտ բանաձևով բացեցինք։ Այրեք նորից կասեք, ինչն էր այրեքը, որ հենց այդ մարդը վրիպել է։ Երորդ մարդը վրիպել է։ Հա, հա, հա։ A2-ը, որ երկրորդ մարդն է վրիպել, A1-ը, որ առաջին մարդն է վրիպել։ Որ ինքն է վրիպել, թե ինքն որ ընդհանուր իր վրիպելու հավանականությունը։ Չէ, այստեղ հենց իր վրիպելու հավանականությունն է A1-ը։ Հա։ Այսինքն ամեկ իվ, էսի հավանականություն չէ, էսա իվենտ է, այսինքն պատահույտ, որ առաջինը վրիպել է, թե երբ ա վրիպել ինչ ոնց, հետաքրքիր չի, այսինքն իրա վրիպելու հավանականությունն է։ Լավ, դե A3-ը ինչքան է։ Վստակի տողը ինչ են գրել։ Գրել եմ գումար, հավանականություն A-ի, անգամ հավանականություն M, պայմանով A-ի, որ անընդհատ մեկի է քսում։ Հավանականությունը չունենք ընդհանուր։ Որը։ Էմը չունենք ընդհանուր։ Չէ, ինքը ուղղակի ասում է, որ մեկը վրիպել է։ Օքեյ, լավ, հա։ Մի բան ասեմ էլի, ստեղ բանը, այդ հավանականություն M պայմանով ինչ որ A, դա միշտ մեկ չի լինելու, որտեվ ասում ենք բան հավանականությունը նրա, որ մեկը վրիպել է, այն դեպքում եթե վրիպել է, այս մեկը խոսքի։ Հա, ճիշտ ասում։ Միրոպե։ Մենք պայմանով ոնց որ արդեն ասում ենք էլի, որ մեկը վրիպել է։ Հա։ Հա։ Հա, օքեյ։
Այս մեկը թող 1 լինի, այդ մեզ խանգարում, հա? Չէ, ուղղակի էի ասում։ Հա։ Մի գարկան, բայց մի հատ լավ մտածեմ, ոնց որ հա 1-ը։ Դե լավ, առայժմ ընդունենք 1-ը, եթե ճանապարհի կեսից հակասության չունենք, ուրեմն 1 էր։ Լավ, հիմա ստեղ PA3-ը ունենք։ Ինչքան էր ըստ բանի։ Ըստ խնդրի դրվածների 04 Հա, ինքը դիպելու հավանականություններ տալիս, այսինքն պիտի հանենք 1-ից 06 պիտի հանենք։ Սա 104 է։ Այս PA1, PA2-ն էլ կարանք հաշվենք, չէ՞։ Ընդամենը 1-երից հանենք։ 1-ը 02-ը լինելու, եկեք սենց գրենք։ Սա 02 պիտի լիներ։ Սա ինչ պիտի լիներ։ 025 Եվ SL 04-ն էր։ Ոնց որ թե այսպես ստացվում է, չէ՞։ Օկեյ, հավանականություն, որ ինչ որ մեկը վրիպել է, պայմանով որ ան վրիպել է։ Իսկ դա հենց PA3-ը չի։ Հա, չէ, PM-ն է։ Ոնց որ դեմի հետ բան չենք բաստողում, որ M-ը ասում է, որ հենց մենակ մեկն է վրիպել, իսկ այն պայմանով որ մեկը վրիպել է, չի հերքում են, որ կարա մյուսն է վրիպած լինի, դա համար էտի մեկ չի։ Ոնց որ թե։ Մի հատ էլ կասես։ Այդ PM պայմանով A-ին, այն պայմանը ասում է, որ մենակ մեկն է, չէ՞, վրիպել, իսկ A պայմանը ասում է, որ այդ դրանցից մեկը հաստատ վրիպել է, այսինքն դա չի հերքում, որ ուրիշն է կարա վրիպած լինի։ Չէ, բայց մենք ասում ենք գոնե մեկը վրիպելա, չէ՞, M-ից։ Այսինքն եթե մի հոգին վրիպելա, մենք չենք ասում գոնե մեկը, մենք ասում ենք։ Չէ, մենք ասում ենք մի հոգի ա վրիպել։ Հա, օքեյ։ Ուրեմն մեկ չի։ One of them missed the target, պայմանով որ դա եղել է A3-ը։ Այդ հենց A3-ինն է, չի՞, թե։ Հա, այս, օ, այսի ուրիշ բան է, երեխեք։ Հիմա եթե մեկը վրիպել է, նշանակում է, եթե պայմանա որ դա A3-ն է, ուրեմն A3-ը վրիպել է, իսկ այն երկուսը կպել են։ Չէ՞։ Մի հատ այսքանը եթե դեմ չեք մաքրեմ, մենակ այ այս սրա մասը անենք։ Այսինքն պետք է նաև նշենք, որ այն երկուսն է կպել են, հա։ Այո։ Չեն կարող այդ մեկը հաշվել, M-ը հաշվենք, ոնց որ մեկից հանած ոչ մեկ չի կպել։ Չտենց չէ, բոլորը կպել են։ Չէ, դա դա կլիներ, եթե հարցներ, որ at least one, գոնե մեկն է կպել։ Այդ ժամանակ կարայինք մեկից հանենք, որ ոչ մեկ չի կպել։ Հիմա այսի հավանականություն, որ կպնողը A3-ն է, իսկ նրանք, այսինքն վրիպողը A3-ն է, իսկ նրանք կպել են։ Դա սա է։ Ներքևը հետևաբար, եթե այնտեղ որտեղ որ ունենք A1-ով ու A2-ով, այս մյուսներն է։ Այսինքն ստեղ դներեք PA3-ի ու PA1-ի ածանցը լրացումի բազմապատկումա թե կմարում։ Արտարյալ։ Այս էս էլ արտարյալ։ Ստեղ էլ ի՞նչն է, ասում է։ Որ ինչ որ մեկը վրիպել է։ Գոնը մեկը վրիպել է, թե հենց մեկը վրիպել է։ Հենց մի հոգի վրիպել է։ Այսինքն հենց խնդրի պահանջն է ինքը, դա։ Այո։ Դե եթե այդ վրիպողը A1-ն է, ուրեմն A1-ը վրիպել է, իսկ A2-ն ու A3-ը կպել են։ Մեկ էլ ստեղ, եթե A2-ն է վրիպել, ուրեմն A1-ն է կպել եւ A3-ն է կպել թարգետին։ Այս էլ է տակի գումարի մեջ մտնող արտարիչներից արտարիչները։ Այդպես, սրանից հարցեր նշանակումա չէ, թե ես չեմ լսում ձեզ։ Պետքա հաշվենք այս ամեն ինչ, թե սենպանը ձեր թողան հերիքը։ Ոնց որ 3 հոգի հարց տվեց, եկեք հերթով սկզբից Դիանաներ։ Չէ, 3 հոգի ասեցին, որ հարց չունեն։ Ալեքսանը մենակ ասաց, որ հարց ունի, ես էի ասացի, որ հարց չկա։ Շաքեն, հա, օքեյ, հարց չունի, Ալեքսանը։ Հա, մենք դնայինը գրելուց, որ սենց գրենք, թողենք նորմալ է, թե դնենք հաշվենք ամեն դեպքում։ Չէ, պիտի դնեք ծվերը, տեղադրեք, մինչև վերջ հաշվեք, որտեղ դուք մի շաբաթ ժամանակ ունեք, իսկ մենք մի ժամ։ Մի ալարեք արեք, էլի։
հետո այտենց մեզ էլ է հեշտ ստուգելը, որ մենք տեսնենք դուք, որ ասենք թե ասել եք PA3 ու գրել եք 0, ասենք թե 8, այդ հասկացել եք PA3-ը որն է թե չէ։ Մեկ էլ Ռաֆին հարցուն էր, թե սխալ հասկացա։ Եթե էլ ոչ մեկ հարց չունի, ես խոսքը փոխանցեմ Աշխենին, արդեն ինքը շարունակի։ Եկեք շարունակենք, 7-րդին ենք արդեն հասել, ասում եմ ենթադրենք, զառենք նետում 10 անգամ, ինչքան է հավանականությունը, որ կբացվի 3-ին բաժանվող թիվ 2 անգամ, այսինքն 10 անգամ նետում ենք, ու ուզում ենք, որ որից 2 անգամը, ուզում ենք, որ դուրս եկած թիվը զառի վրա բաժանվի 3-ի։ Ինձ մի հատ ասեք, դուք ծանոթ եք Բեռնուլի բանաձև։ Չէ։ Օքեյ, լավ, առանձնապես այդ շատ բան չկա, էլի ինտուիտիվ է շատ։ Այսպես որ ասենք, ընդհանուր դեպքում, եթե ունենք այն անգամ փորձ ենք անում իրարից անկախ ու ապատահույթ ունենք, որը ուզում ենք դուրս գա այնից ճիշտ այն անգամ, այդ դեպքում այդ պատահարի արդեն հավանականությունը, այսինքն այսպես է գրելա ձևը, այսինքն հավանականությունը, որ n փորձից n փորձից m-ում հաջողության դուրս կգանք, մեր a պատահարը տեղի կունենա, այսի c n-ից m-ական p m q n-m, այս p-ն էլ որտեղի այս p-ն մեր ապատահույթի տեղի ունենալու հավանականությունը։ Այսինքն Q-ն էլ 1 մինուս է դա, էլի։ Հա, Ռաֆի ջան։ Ինչո՞ր հարց եք ուզում տաք, թե։ Ինչ։ Այդ ինչ M-ա, որ հավասար է 2։ Ինչ M-ա, ոնց որ տենց հարց եք տալիս։ Հա, ինչ M-ա, որ հավասար է 2, այդ պահը խնդրի մեջ չեմ տանում ես ոնց որ տան։ Շատ լավ, այս սկզբի մասը ես խնդրի պայմանն եմ գրում, ասում է n հատ n անգամ զառը նետում ենք 10 անգամ։ Ուզում ենք, որ M-ը հավասար 2 դեպքում, այդ 10-ից 2 դեպքում դուրս գա թիվ զառի վրա, որը բաժանվի 3-ի։ Հիմա ես մի հատ տենց հայտնի բանաձևից, որ նաև ինտուիտիվ է, դրանից ենք օգտվելու, որի էսի ընդհանուր տեսքն եմ արդեն գրել իրա, որ եթե ունենք ապատահույթը ու n փորձ n մոտեցում ենք անում, m անգամ պատահարի լինելու հավանականությունը տրվում է այս ձևով։ Հասկանալի է, չէ՞։ Ոնց որ քանի անգամ n-ից m ձևով կարա լինի ու լինելու հավանականությունը բարձրացած m աշճան ու չլինելունը n մինուս m աշճան։ Այստեղ խնդրում ինքը չի ասում, իշքան հավանականությունը, որ 2 անգամ իրար հետևից 3-ի է բաժանվում, թե ես եմ սխալ հասկանում։ Չէ, ասում եմ 2 անգամ, getting number 2 times, 2 անգամ լինի, հենց հստակ հերթականությամբ չի ասում, օքեյ, եսի վսյո, ես հասկացանք, հիմա եկեք եսի տեղազատեմ, մեր խնդիրը գրենք, հիմա ես սրա մեջ, այդ մեր արդեն ես խնդրի թվերի վրա, որ գրենք, ինչ է լինում P-an, ավելի ճիշտ եկեք հենց այդ նշանակումը մի վարքյան գրեմ, հավանականությունը այնը այսպես, հիմա կասեք էս ինչի հավասար լինում մեր նույն բանաձևով, C-10-ից 2, եկեք սենց գրեմ, հիմա այս պեն, մեզ մոտ պեն ու քյուն չունենք, պեն հավանականությունն է, հավանականությունը, որ զառի վրա թիվը դուրս եկել, որ բաժանվում է 2-ի, չէ՞, 3-ի, 3-ի, ըհը, 3-ի, այս ինչ է, այս հավանականությունը, 1-րդ, ոնց որ կամ 3 կամ 6-րդ, 1-րդ, 2 6-րդ, չէ՞, ըհը, 2 անգամ պետք է տենց բան դուրս գա, դեռ սենց ավելացնեմ, ոնց որ մեր պատահարը էտա, որ 2 անգամ 3-ի բաժանվող թիվ դուրս գա, այդ կամ 2-ն է, կամ 6-ը, չէ, զառի վրայի թվերը, այսինքն 2 դեպք ունենք ու բաժանած 6-ի։ Ոնց որ են վերևի հաշվում բալանսի մեջ։
Asi că hașoin grini patasan. Anstinga jortin. Ha, uremân hing irarit anca, patahakan motețumeganum, hing motețum, vorit, vo amen mi motețman jamanak, ierecancam netumeng zara. Ierecancam et hing motețumit amen ancam, ierecat netumeng. Asta mai înșcana havanacanțiune vor et hing depkit, es hing depkit, chorsum, chors motes majamana, gereknel, asimcând gerekan, amen motes majamana, gerekat netumen, ce? Imas mai chors motes majamana, vor gerekat netumen, et bolor batsvi hing zare vira. Chors motesumneri jamana, gerek netumnel, tumnel hing. Այս մոտավոր էլի նման է նրան, այս ենց, որ սենց նշանակում ան է, 5-4, արդեն երևի կարակասեք ոնց գրը։ Սե 5-4? Շատ լավ, որտև ընդհանուր ունենք 5 մոտեցում, ինքը ուզում է 4 մոտեցման ժամանակ լինի։ Սե 5-4? Անգամ մեկ է ծեք 5 աստճան։ Չէ, ոնց որ 4 դեպքում պետք է ունենալ PayPen, մեր պատահույթի տեղի ունենալ, մեր պատահույթի տեղի ունենալու հավանականությունն է։ Իսկ քյուն չունենալուն, այսինքն Pay-ի աշտանը պետք է լինի այն աստիճանը, որը մենք ուզում ենք քանի անգամ լինի, այսինքն P4։ Հա։ Չէ՞։ Քյունել արդեն 5-1։ Ահա 5-4 ասում 5-1։ Հիմա մնաց էս պեն ու քյուն որոշենք, էլի։ Ահա, կասեք պեն, այդ ա պատահույթի, էս ան, այստեղ, էս ա պատահույթը մեր էս է։ Ա պատահույթի հավանականությունը, այսինքն որ 3 անգամ զառենք նետում, 3 անգամը 5-ը դուրս գալիս։ 1-ը բաժանած 6 խորանորդ, չէ՞։ 2-ը Շատ լավ, այստեղից էսը լանցանք, տեսնենք հաջորդը, բայց ընդեղ հիմ 6-րդ էր լինում, որտեղ, մեկից հանած մեկ 6-րդ, քյուն, թե մեկից հանած մեկ 6-րդի խորանորդ, հա, ճիշտ եք ասում, հա, չէ, ճիշտ եք ասում, այ ուրա հետ գնամ, հա, չէ, ճիշտ եք ասում, ես խալ եմ գրել, մեկից հանած քյով է սրան խորանորդ, սենց։ 2-րդ ասեցի, տալի։ Ինչ։ Թիվն է ասում, 2-րդ 15, 2-րդ 16-րդը։ Շատ լավ, ապրես։ Այմա 9-ը արդեն նայենք։ Ասում է, որ չորս մոտեցման արդյունքում ֆուտբոլիստը 0.96 հավանականությամբ գոնե մեկ հատ գոլ է խփում։ Իսկ եթե չորս մոտեցում ունենա, մոտեցումից գոնե մեկ գոլ, ու դրա հավանականությունը 0.96։
Դա probability contingent։ Ահա հիմա ասում է հաշվել հավանականությունը, որ միանգամից կխփի գոլ, եթե հավասարը հնարավոր են, էլի այդ բոլոր մոտեցումների արդյունքները։ Ահա։ Այսինքն, պետք է մենք ինչ որ ապատահույթի հավանականությունը փորձենք հաշվել, եթե որը մեկ մոտեցումից գոլ կգրանցի։ Այսի էլի նման խնդիրա, ոնց որ մի քիչ այնյուս կողմ, ոչ թե P-ի մասն է ուզում, այլ Q-ի մասը, որտեղ ստեղ ասում է գոնե մեկոլ, կարան դուրս գանք ընդհանրապես գոլ չխփի, ու դրանից էլ այս մեր պահանջվող ապատահույթին հասնակ էլի։ Գեք հիմա հերթով։ Իսկ ան ասում է, որ ինչքան հավանականությունը, որ 4 անգամից գոնե 1-ը գոլ կլինի, հա։ Գոնե մի անգամ գոլ կլինի։ Չէ, որ 4 անգամից գոնե 1-ը կլինի, դա էս է։ Ան ասում է, որ 1 անգամից ինքը մոտենա ու խփի, դրա հավանականությունը հաշվենք։ Այսինքն մի անգամը պետք է խփի, այն 3 անգամը չէ։ Հա, գոնե ինքը չի ասում, հա, ասում է 1 անգամ մոտենա ու խփի, ըհա։ Այս դեպքում ասում գոլֆի հա ասում եմ 1 անգամ խփելու հավանականությունն է, ինքը չի նայում 4 անգամա լինելու, որ 3-ը չխփի, թե քանի ատա լինելու, էլի ասում եմ մի անգամ, որ մոտեցավ դրա հավանականությունը, գոլ կլինի թե չի լինի։ Ահա հիմա եկեք մի րոպե, բայց մենք կարևոր չենք առաջիննա թե չէ, առաջիննա գոլ խփում թե չէ, կարևորը գոնը մի հատ խփի, որ այս ամեր այս ապատահույթը ասում է 4 անգամ, գիտենք որ ֆուտբոլիստը եթե 4-ը հնարավորություն ունեցա 0.96 հավանականությամբ, այսինքն շատ մեծ հավանականությամբ գոլ խփելու է, հիմա ենթադրենք ինքը ունի է 4 հնարավորություն, ինչ որ մի հատ էտի հա ցենց բարձության համար կարող դիտարկենք առաջին անգամ վազում մոտենում է գնդակին, ինչ հավանականությամբ ինքը կխփի, բայց քանի որ հավասարը ինքը ու պայմանա դնում, որ հավասարը հնարավոր է, երկրորդն էլ, երրորդն էլ, չորրորդն էլ իրարից իրանք չեն տարբերվում, միշտ ոնց որ բան է, էլի նշի որ ասեմ առաջին ժամանակ հուզված առնելու ավելի վատ է խփելու, այտենց պայման չի ասում ինքը, դիտե 0.96 չի ստացվում այդ դեպքում, եթե ինքը համ առաջինի, համ երկրորդի, երրորդի, չորրորդի ժամանակ նույն 96% հավանականությամբ խփելու, ապա մենք ուղղակի կարանք հենց իր առաջին գոլը ենթադրենք որպես առանձին attempt ու դրա արդյունքում բան կստացվի, բայց ինչ գիտես որ հենց դա առաջինից ինքը խփեց, օքեյ, բայց ինչ գիտես որ հենց խփեց սկզբից, ինչ չի ասում, ինչքան հավանականությունը, որ մի փորձով մոտենա ու գործի։ Այդ ծրային չի։ Հա, բայց դրան, ահա։ Չէ, այդ ցանկացած պահին, այդ 4 փորձ։ Այն 4 փորձերի արդյունքում մի հատ գոլ խփելը 0.96-ը, չէ՞։ Ահա, բայց կարող է 4-րդն է։ Ու որում հա, հա, հենց կարող է 4-րդն է խփում, այսինքն թեկուզ եթե իրան մնում է խփելու մի հատ գնդակ, հավանականությունը 1-ը մնում է 0.96, չէ՞։ Այսինքն եթե սկզբից 3 հատը չի խփել, 3 հատը չի խփել սկզբից, նկատի ունես։ Երրորդը հենց մոտենա, ինքը ուրը պարտադիր պետք է խփի։ Հենց հենց վերջինը որ մոտենա, հա, հավանականությունը լինելու է 96%, որ խփելու է։ Ահա, ահա։ Հիմա մենք դա չեն կարող որպես առանձին փորձ համարենք, որ ստացվում է քա։ Եթե թե չէ, հա, չէլա։ Չէ, 96%, ասում եմ ցանկացած խփելուց հետո անկախ նրանց չէ խփելա թե չի խփել, գոլ մտելա թե չէ, հավանականությունը որ ինքը գոլ է խփելու 96% է մնում։ Չէ, ինքը ասում է եթե 4 անգամ խփելա, հետ գոլ։ Ինքը որ սենց ասած սկզբում չի խփում գոլ, էդի վերջում խփելու գոլի հավանականությունը մեծացնում է։ Չէ, բայց ինքը ասում է ամենտեղ հավասարը, նայեք, վերջին տողը չի ասում, որ ինքը ցանկացած քայլի ընթացքում համասեր է։ Վերջին տողը, ինքը վերջին տողը ոնց որ հարցնա տալիս, ասում է հաշվել մեկ մոտեցումով խփելու հավանականությունը, բայց գոլը գրիկ գոլ ֆրոմ Եթե այն 4 հատի կամայական խփելու դեպքում նույն հավանականությունն է մնում։ Չէ, եթե դու հաստատ 4 հատից նա։ Հա, երեխեք, նայեք, ոնց որ ասում է դու հաշվենք հավանականությունը խփելու գոլ, եթե հավանականությունը հաստատուն է մնում բոլոր այնյուս դեպքերում, այն ասածը որ այնպես չի, որ դու մտածում ես երրորդի ժամանակ ինքը ավելի ոգևորված է գնալու խփի,
Լսի պատկերացրու 96-ի տեղը 100. Հա, նույնն է մնում, բայց ոչ 96, դա է նկատի ունի։ Այսինքն 96-ը ընդհանուր շփելու դեպքում, հա։ Հա, չէ, չէ, իրանք իրար մեջ են հավասար։ Ու հավասար չեն 96-ի։ Հա։ Հա, հա, չէ, հավասար չեն։ Էդ էր հարցը։ Հա։ Հա, չէ, իրանք իրար մեջ են հավասարը հնարավոր է, այդ որ ինքը սկսեց գնալ արդեն խփի, այդ դրանք հավասարը հնարավոր է։ Հա, հա, լավ, պատկերացի արդեն, մերսի։ Հա, ահա, հիմա եկեք նայենք, ոնց էսի գրենք։ Սենց մի հատ եկեք սկիզբը ոնց որ սենց սկսենք, հետո կասեք ինչ անենք։ Այս մի հատ եթե քանի որ ստեղ at least է, չի ասում գոնե, ասում եմ 1 գոլ բանանում, ժամով 96 հավանականությամբ խփում է, եթե ես այս արտահայտությունը որոշեմ, այսինքն 4 անգամից ինքը ընդհանրապես չխփի, լինում է դրա հակառակը, չէ՞, գոնե 1-ի հակառակը, հա, կլինի 004, ահա, ահա, շատ լավ, 0.96, 0.04. Այսինքն եթե մյուս կողմից նայենք, 4 անգամ մտածելա, 4 անգամ էլ ինքը չի խփել գոլ։ Եկեք, եկեք մի հատ այս նշանակում անենք, pen, մեր այս i, այս մեր i հավանականությունը, որ ուզում ենք գտնել, ինչ որ p-ով նշանակենք, այսինքն գոլ խփելու հավանականությունն է։ Ու 1 minus pen էլ նշանակենք չխփելունը, չէ՞։ Հիմա էսի այս դեպքում պեն ինքը 4 անգամ մոտեցում արել ու ոչ մի հատ չի խփել, հիմա եթե ամեն անգամ մոտեցելա ու չի խփել, այսինքն մի քյու է եղել ամեն անգամ, այստեղ ինչ կարամ գրեմ, ինչի է հավասար, ինքը 4 հատ մոտեցում արի, 4-ն էլ քյու է եղել, ի՞նչ, քյու-ի 4-ը չէ՞, ահա, շատ լավ, էսի քյու-ի 4-ը եղավ, այսինքն գրում եմ, չէ, քյուն 4-ի արմատ 0.04, լավ, մի անգամից գրեի 0.2, չէ, հա, ահա, ունեցանք էս, մենք պետքա գտնենք էս IS-ի, չէ, ու գիտենք, որ հավասարը 1 մինուս q 1 մինուս 0.2, ոնց որ սկզբից գտանք չլինելունը, հետո արդեն նոր լինելու հավանականությունն է, այս բեռնուլից օգտվելու։ Հարցեր։ Ահա։ 10-րդն ենք։ Ասում եմ ենթադրենք թարգետին ենք կրակում, այնքան մինչև դիպ չի այդ մեր կրակը նշանակետին։ Ասում եմ ինչքան է հավանականությունը, որ մենք ճշգրիտ 8 անգամ 8 անգամ կգրակենք, եթե մեկ անգամ խոցելու է թարգետը խոցելու հավանականությունը 0.8-ը։ 8-ը։ Սա 7 անգամ դրա հակառակը ուզենք բացենք, 4 անգամ 0.8-ը, հա։ Ոնց է դուրս։ Ինչ։ 7 անգամ ոչ որ 0.2 բազմը բացենք, 1 անգամ 0.8։ 7 անգամ իրարից անկախ են, ամեն անգամ մի հատ խփում եմ, հետո մի հատ եմ խփում, իրար հետ կապված չեն, այդ ժամանակ հավանականությունները անկախ ինչ էր լինում, 0.2-ի 7 հաշճան անգամ 0.8, շատ լավ, հետո ի՞նչ ասում, ես 7 անգամ լսեցի, լավ, կապը վատ եղավ, ինձ թվաց 7 ասում էր 7 անգամ բազմ պատկենք էլի, 7 անգամ 0.2-ս է ասում, 7 անգամ 0.2-ը բազմապատկենք։ Հա, հա, 7 անգամ 0.2, ես հա, օքեյ, ճիշտ է։ Ահա։ Սենց մի անգամից գրեմ, 0.2-ի 7 հաշան։ Ու մի հատ էլ 0.8, չէ՞։ Ահա։ Օքեյ։ Այս մենակ էս մի հարցներ չէ տալիս։ Հա։ Ես հարց կարամ տամ սրա հետ կապված։ Հա, իհարկե։ Ահա։ Երբ որ մենք օրինակ կոպեկը գցում ենք, ահա, 5 անգամ ասենք կոպեկը գցել ենք, գցում ենք։ Ահա։ 4-րդ քայլը գցելուց հետո, բարձրնա որ մենք բոլոր գցածները եղել են ասենք 1։
Այսինքն 1 կամ 0 կոպեկը եղել են 1։ Օրինակ 5 անգամ հետ դա դուրս եկել օրինակ, հա։ Հա, 5, չէ, 4 անգամ, 4 անգամ հետ դա դուրս եկել, մենք 4 քայլի վրա ենք կանգնած։ Ահա։ Որ մենք հաշվում ենք ինչքանը հավանականությունը, որ հաջորդը կլինի էլի հետ, դա 50% չէ գալիս։ Որտեղ ենք կախված։ Իրարից անկախ, ահա։ Հա։ Ինչ։ Հա։ Այսինքն կախված չի, որ իր անցյալում ինչ է եղել, ինչ էր անցել։ Ահա։ Հիմա ինչի նույն տրամբանություն չի աշխատում բանի դեպքում, երբ որ մենք կրակում ենք ու 7-րդ քայլին ենք կանգնում։ Որտե՞ղ։ Ինչ է իր ուզում ստեղ լիներ։ Դե օրինակ 0-ից հենց։ Չգիտեմ, էլի բայց։ Ասեմ ես։ Հա։ Okay, ասեք։ Որովհետև հենց ինքասմա հենց չոտկի 8-րդ անգամից խփենք, այսինքն չոտկի 8-րդ։ Ասնա ճշգրիտ 8-ը լինի, ոչ թե ասենք 7, չգիտեմ։ Խփել 3-ին ինչ խփել, այսինքն եթե այս հարցը մի քիչ ուրիշ ձևի տանք, կստացվի ինչքան է հավանականությունը, որ 7-ը իրար հետևից չխփենք ու 8-րդը խփենք։ Դրա համար իրար այս անգամ կախված են իրարից։ Հա, այսինքն իմ ասածը այն փաստն է անելու, որ մեր համար կա ոնց որ եթե ինքը ուղակի ասա ինչքան հավանականություն որ 8-րդ անգամ խփի, չասեր որ մինչև այդ խփումը կամ չի խփում։ Այսինքն խաղը չկաններել են։ Հա, լավ, իմ ասած այդ։ Հա։ Ոնց որ անպայման է, ոչ թե չլինի, որ եթե ինքը ասում է հենց կրակեց անկապ բանին է թիրախին կաննելու է խաղը։ Ասում է կոպեկը նետում ենք 2 անգամ։ Distribution rule-ը պետք է գրենք ու probability mass function-ը number of times head appears։ Ուզում ա որ head դուրս գա, 2 անգամ նետվում ա ու head լինելու distribution rule-ը բաշխման օրենք կամ բաշխման կանոն, եթե չեմ սխալվում այլն, ու probability which գրում mass function։ Okay, դե եկեք տեսնենք, եթե 2 անգամ նետել է, coins, ինչա հնարավոր դուրս գա, եկեք սենց ինչ որ փոքրատար x-ով հնարավոր բաները գրեմ, ելքերը։ Սենց ոնց որ բաշխումը սենց նկարագրենք, հետո էլ մի հատ function-ը այդ բաշխման տեսքից դուրս գնանք function-ի վրա, էլի ոնց է մի հատ տեսքով տրվում։ Հիմա եկեք դե head դուրս գալու հավանականությունն ա ուզում։ Նախ ամենակիչը քանի հատ կարա լինի։ 0 քանակը head դուրս գալու։ 0 հա 1 ու 2, չէ՞, դուրս գալու քանակն է։ Ճիշտ եղավ, չէ՞։ Ու սրանց հավանականությունները պետք է ասենք, այսինքն այս պատահական մեծությունը, որ հենց հավասար լինի սրան։ Ահա, եթե 0-ի, այսինքն ոչ, ընդհանրապես դուրս չեք եկել 2 նետում ժամանակ, 2 նետում ժամանակ է դուրս եկել։ Բոլորն էլ 1/4 չի ստացվում։ Շատ լավ, 1/3 անգամ 1/3, չէ՞։ Ահա։ Եթե մի հատ է դուրս եկել, ոնց որ մեկը պետք է պատահի հետ լինի, մյուսը պատահի թեյ, էլի 1/4, ծաղր 1/4։ Եկեք, ես ձեզ լավ չեմ լսում, չեմ հասկանում իմ մոտիցա, թե դուք եք ցածրացում, խնդրեմ մի քիչ բարձր խոսակ։ Ոնց որ բոլորն էլ 1/4 է ստացվում։ Մեկի դեպքում, մարի դեպքում 1 չի տալիս, է։ Երկու հատ, հենց այս մի հատ։ Չի կարա սովի համար 1/4 ստացի, որտեվ այտենց 1/4 + 1/4 + 1/4։ Չի, էլ տեսեք, տեսնենք էսի ինչ ա լինում։ Դա ճիշտ է, 1/3 անգամ 1/3 գումարած 1/3 անգամ 1/3։ Ահա, եկեք մի հատ նայենք, ոնց որ սկզբից առաջին նետումից հա դուրս գալիս։ Մեկ ռուժ ու գիրը, մի հատ էլ ոնց որ 2-րդ ժամանակ։ Եկեք գիր ու ռուժ։ Սենց եղավ, տեսեք։ Ահա։ Չէ, մեկ 1/3։ Ահա։ Շատ լավ։ Արդեն 2 հատի դուրս գալու հավանականությունն է 2 անգամ։ 1/4-ը դա։ Շատ լավ։ Ահա։ Այսի վсё եղավ իր բանը, ներկայացման ձևը, բաշխումը, այսինքն տված այդ քանակը ու իր հնարավոր հավանականությունները։
Ես էլ որ բանով ներկայացնենք, մի հատ sense ֆունկցիայի տեսքո, ուղղակի ոչ թե էլի sense աղջիկային մեր պատահական մեծությունը x կասեք ինչա լինում 1/4 եթե 1 չի ու 1/4 եթե 1 է sense գրեմ 0 1 նա ու 2 նա Այն մեր էլի որ հնարավոր է առաջին ու երկրորդը երկու դեպքա, չէ՞, ոնց որ էլի պետքա sense գրեմ արդեն։ Հերթականություն էլի, քանի որ երկու անգամ նետում է լինում։ Առաջինում կմի թե երկրորդում կմի, այդ տարբերակներ սրանով մի հատ գրվում է, չէ՞։ PX QI 2 մինուս հակառակ մասը։ Ահա։ Ինձ որ խտրում ես վերջի տողը կուտակ։ Էս եղավ։ Էս։ Էս, այս տեսքով գրածը։ Եկեք նայենք, եկեք այս x-ը, ես ոնց որ ուզում եմ այս առուսակը մի հատ հավանականային տեսքով գրեմ, հավասարման ձևով։ Հիմա ունեմ, որ x-ը հնարավոր դեպքերը 0-ն, 1-ն ու 2-ն է, ու քանի որ գիտեմ, որ դեպքեր են, ու դեպքերից արդեն այդ դեպքերը նկարագրվելու է, չէ՞, սկզբի մասը c-ից, այսինքն առաջին դեպքն է, երկրորդ որ դեպքերն է, էլի, այս մենք գրում ենք 2-ից հնարավոր մաքսիմալ քանակը 2-ն է։ Ու դրանից մի հատ 0 1 2 է, այս մեր այս մասնը։ Հնարավոր ելքեր, հնարավոր, չէ, դեպքերը, ոչ թե ելքերը, հնարավոր տարբերակները։ Հա, այդ մասը հասկացա։ Ահա, ու հաջողության մեր դուրս գալու հետ դուրս գալու հավանականությունը ու հետ դուրս չգալու հավանականությունը։ Հիմա ասենք, եթե օրինակ այս 1-ի դեպքը վերցնենք, 1-ը տեղադրենք ստեղ, փոքր ատար x, այսինքն լինի 2-ից 1-ական p-ի 1 q քառակուսի։ Այսի էլի 1/3-ն է մեր։ Լավ, շնորհակալություն, ես հասկացա։ Շատ լավ։ Ոնց որ երկու բանն էլ հաշվեցինք, համ տեսքը, համ ֆունկցիայի տեսքով։ Եկեք անցնենք համարյա ոնց որ չէ, էլի երեք հատ ունենք։ Ասում է ունենք, որ ապրանքի 10%-ը դեֆեկտով է։ Ու distribution rule of the number of Հա, ու ասում եմ պատահականորեն 4 հատը վերցնում ենք այդ ապրանքից, որի 10%-ը դեֆեկտով է, հաշվել հավանական ու պետքա հավանականային distribution rule-ը գրենք, որ the number of defective products, հա, դեֆեկտով դուրս եկած ապրանքի distribution rule-ը գրենք։ Հասկանալի է, չէ՞, խնդիրը։ Շատ լավ։ Ուրիշ 4 հատ ասում, որ հանում ենք։ Հիմա որ էլի նույն ձևով այտենց բան անենք, առուսակով ուզենք գրել մեր ընդհանուր քանակը։ Ինչ 4 հատ հանելու ենք։ Ինչ տարբերակներ կա, կարա ընդհանրապես չէ՞ չլինի դեֆեկտը։ Ու sense։ Այս բոլոր հնարավոր տարբերակները կա, ու սրանց հավանականությունները պետք է նայենք։ Այսինքն հավանականություն հենց լինի այս x-ը մեր։ Հիմա ընդհանրապես դեֆեկտով չլինի 0.9 4 աստիճան։ Ահա 4 անգամ, ահա 0.9 որ մի հատ լինի 4-ից 1-ը, այսինքն 4-ից 1-ը լինի C4-ից 1։ Ահա։ Ի՞նչ եմ ասում։ 09։ Ահա, ճիշտ է։ 301։ Շատ լավ, ապրես, ու անգամ 01։ Արդեն էս ռանկել են, չա՞, բարձ։ Կուզեք էս է գրենք։ Էս էլ ասեք ու էս էլ չգշենք շարունակի։ C4-ից 2 09-ի քառակուսի 01-ի քառակուսի։ Շատ լավ։ Ահա։ Այս էլ էլի նախորդ անգամապես, որ վերջնական ոչ թե հուսակով այլ բանով գրենք, մի հատ ֆորմա ավելի ընդհանուր։ X 0
9 2 minus x 0 1 x որտեղ այս x-ը մեր 0-ից 4-ն է։ Բայց 0-ի ոչ թե 2 հանած x, այլ բան 4. 4, ի՞նչ, տեստեղ 0-ի, հա, էլի, այդտեղ 4 աստիճան հանած x, 4 հանած x-ի հետ։ 4 հանած x աստիճան, չի՞։ Հա, հա, չէ, ճիշտ եք ասում, 4 դեղեմ 2 գրել։ Ճիշտ է, 4-ից հանածը։ Ահա։ Ստեղ էլ է 4։ Всё։ Ստեղ էլ չկան, չէ՞, հարցեր։ Էլի ուզում եմ, որ distribution rule-ը գրեմ։ 10-րդ խնդրով նկարագրված խնդրի համար 10-ից 10-րդը այն որ 8 անգամ խփում էր։ Ահա։ Այդպես մենք երկար լինելու միջևերս գրելու ենք։ Հաստատ երկար է լինում, հլը արի գրենք տեսնենք ինչ է լինում։ Ինչ գրեմ։ Այդ կպնելու հավանականությունը ինչքան էր տված խնդրի մեջ։ 0.8։ Ահա։ Դե պետք է գրենք, որ ոչ մի անգամ չի կպե 8-ը թփելուց հետո, մի անգամ է կպե, տենց միջև 8 անգամ ու նույն distribution rule-ը գրենք, առաջինը ելնելու է 0.2-ի… Okay, տենց գրեմ։ Բայց ոնց որ խնդրում, եթե ասում ա, չէ, անպայման կպելա, ոչ որ դուք ասում եք exactly… Ոնց որ անպայման մի հատ պետք է կպնի, որ համարենք խնդիրը կանգնելա կամ տեղի ունեցել։ Հա, այսինքն… Ստեղ մեկից սկսեմ։ Հա։ Զրոյի դեպքը անիմաստ էլի, ոնց որ խնդիրը չի ասում։ Հա։ Ահա։ Ստեղ 2, 3, օքեյ։ Մեկի դեպքում։ Ու ինչքան է գնում։ Մինչև 8։ Ինչքան է գնում։ Չէ, մինչև 8 չէ։ Ինքը որտեվ չի ասում, ասում է հաշվելիա, բայց ոնց որ վերջավոր չէ, ոնց որ վերջավոր են, այսինքն չեն կարող ասենք հստակ որտեղ է վերջանում։ Մինչև այս մեր խնդրում 10-րդ, հա 10-րդ խնդրում ասում է որ հենց ոնց որ այդտեղ պայմանի մեջ էր ասում 8 հատ կրակի անպայման։ Հա։ Իսկ մեր այս 13-րդ արդեն խնդրում, այդ պայմանը այդ հարցը ոնց որ չի ասում, որ անպայման 8 հատ լինի։ Ասում է պրոստ են, թե կրակում այնքան մինչև թիրախին կպնի։ Իսկ նա անվերջության է գնում։ Հա, ինքը անընդհատ շարունակվում է։ Առհասարակ երկրաչափական հավանականության հետ ծանոթ եք։ Որ sense ենթադրենք, ասում է հատվածի վրա այստեղ C դ ասեմ։ Ունակ կետնենք, այստեղ պատահական ընկնի, ասում է ինչքան է հավանականությունը, որ այս սրա վրա կընկնի, էլի։ Եթե AB-ի վրա նետենք կետ։ Այդպես հատվածի բաժանած AB-ի հեռավորությունը, չի՞։ Հա, չէ՞, ասենք։ Ահա։ Ինքը ինչ որ իմաստով, ոնց որ երկրաչափականի բաշխման իմաստ մեջ ունի, էլի, որ ասենք անթա որտեվ էստեղ է, չէ՞, ինքա բանը վերջավոր չեն, չէ՞, դեպքերը։ Հարց կարամ տամ։ Բայց հաշվելի են։ Ահա։ Հիմա որ տենց անվերջա տեթում ենք, մեկա իրանց գումարը, որ այն անվերջ նվազող պրոգրեսիվ բանան ենք, գումարով հաշվենք մեկ ատալու, չէ՞։ Հավանականությունների գումար պետք է 1 տա։ Ինքը լրիվ հավանականային, որտեղ ամբողջ տարածությունն է ծածկում։ Լավ, մերսի։ Լրիվ է, էլի, բան չի, մի ինչ որ մի մասը չի ասում, որ չկա, ամբողջ չկա։ Հիմա մենք ինչ որ օրինաչափություն են գտնելու, հենց գտնենք, արդեն ընդհանուր դեպքը գրենք, հա։ Հա, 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 հա։ Ոնց որ այն Բեռնուլի ժամ ինչ։ Չարթը։ Էսի արեց ինչ, չէ՞, ոնց որ են 0 ասեք։ Չէ, ոնց որ արդեն լուսումն էի ուզում ասել, ուղղակի ոնց որ ցենս ուշը հասնում։ Եկեք։ Սկսում եմ փոսալ արդեն։ Ասեք։ Հա, ասեք հիմա ոնց որ լավ ապատը։ Մենք դառնում 08, հետո 08 անգամ 02։ Շատ ճիշտ։ Հետո 08 անգամ 02-ի 2 աստիճան ու դեն շառնա։ Ճիշտ է։ Այսինքն, եթե եստեղ սենց գրեմ հավանականությունը, այս մեր քանակությամբ փոքրատար x-ով լինի, ինչ տեսքով կարողանանք տալ։
Եթե հաշվի առնենք, որ նշանակետին դիպելու հավանականությունը 0.8 էր։ Կարանք գրենք C անվերջից, տենց բան կարանք գրենք։ Չէ, չէ, այլ անվերջ պետք չի։ Շատ լավ, 0.2-ի ինչ։ 0.2-ի x մինուս 1 անգամ 0։ Շատ ճիշտ է։ Այսին մեր հենց պեն է, էլի։ Всё։ Ես էլ հենց այդ օրենք եղավ, բաշման օրենքը, ես էլ եղավ այդ distribution rule-ը։ Ու եկեք վերջինը լուծենք։ Տվածա distribution function-ը, որը այս տեսքով ադրվում։ Պատահականություն 0-ի է, եթե x-ը փոքր հավասար 0, x քառակուսի, եթե 0.1 ու 1, եթե x-ը մեծա 1-ից. Just the probability of getting. Ահա, հիմա ասում է պահանջում է գտնել հավանականությունը։ Սենց որ 0.2-ից 0.8 ու մեր մեծությունը անկած լինի։ Այսինքն, սենց է 0.2 x 0.8 Այս է ուզում հաշվենք։ Մի հատ նախ հասկանանք, որ ունենք այս բաշման ֆունկցիան, ինքը ինչ ինֆորմացիա է տալիս։ Ինչն է այս fx-ը մեծատար։ Ինքը իրենց հավանականությունը չէ ներկայացնում։ Հավանականությունն է, որ մեր x պատահական մեծությունը փոքր է x-ից, սա չէ՞։ Եղեք, չեք անցել, անցելեք։ Չեք լսում։ Գտնենք այդ fx08-ը, հա, հետո գտնենք fx02-ը, 1-ից անենք մեսա։ Ուզում ենք որ ստեղ գտնվի։ Հա։ Գտնենք f08-ը, հետո f02-ը, հետո ինչ անենք։ Հետո ոնց որ 1-ից մյուսը որ հանենք, չա։ Ահա, 1 շատ լավ է, դա հետ է գրեմ, եթե դուք դաս մի անգամից հասկացաք, անցել եք, չէ՞, բաշխում ասեմ։ Ինչ։ Ու չպետի էտի բաժանենք 0-ի քառակուսը 1-ի քառակուսը ցանա 0-ի քառակուսը, հավայ հա չէ 1 ալինակա։ Լավ գնենք։ Ոնց որ էսի իմ ասածը հա դուք այն երկաչափականի վրա գնացիք։ Հա։ Հա, էսի ոնց որ սենց պատկեր է, էլի որ իրանանենք։ Այս x քառակուսը մասնա, ինչով ստեղ գալիս է։ Ու հետո սենց էլի գնում է։ Հիմա ասում եմ, որ մենք այս մասում 0.2-ից 0.8-ում այս հատվածում գտնենք իրաբանը, կորի վրա էլի գտնվելու հավանականությունը այդ մասում։ Այսինքն որ 0.8-ը հարցակ է ֆունկցիայի արժեքը, այդ կգտնենք թե որ դեպքում է մեր պատահականը փոքր կամ ավելի 0.8-ից։ Այո, ահա, ահա։ Այսի սենց է, չէ՞, որ սենց գրեմ։ Սենց գրեմ մի անգամից մինուս f 0.2, չէ՞։ Հմ։ Այսի ոնց որ նույն է, էլի, չէ՞, որ սենց է x-ը փոքր 0.8, x-ը փոքր 0.2։ Այս եմ գրել ես։ Ու այսի կհաշվենք։ Այս էլ հասկացանք, չէ՞, հարցեր կա սրա հետ։ Մի հատ բան հարցնեմ, իսկ այդ 0.2-ի դեպքը, որ վերցրեցինք փոքր հավասարը, չէ՞, այդ իմս չի խանգարում, չէ՞, որ բանը։ Որ ինչ է։ Դե որ հանեցինք այն, որ 0.2-ից փոքր հավասարը, բայց մեզ պետք էր որ մեծ հավասարը, որ երկու տեղն հավասարը, դա չի խանգարում, չէ՞, ինչ որ բանը։ Հավասարման նշանն ես ասում։ Հա, էլ։ Նախ ինքը չի խանգարում, հետո մեզ միջակայքը 0.2-ից 0.8 է հենց ուզում փակ։ Ճիշտ հասկացա հարցը։ Նկատյունը, եթե մենք հանեցինք այն, ինչ որ 0.2-ից փոքր հավասար է, չէ՞, այսինքն մնաց այն, ինչ որ մեծ է 0.2-ից խիստ, թե՞ չէ։ Այս մի կետի հարցն ես ասում։ Այսինքն ուզում ես ասես, տեղ չլինի, որ հետո մեծ 2-ը մեջը լինի։
Հայելի։ Այդ 02-ը։ Ինքը ոնց որ այդ կետի հաշվով բան չի փոխվում։ Ոնց որ անընդհատություն ունենք ու այդ մի կետի հավասար լինել կամ բանը ինքը ընդհանրապես խնդրի վրա ազդեցություն չի ունենում։ Բարդա։ Ընդհանրապես որ այս բաշմա ֆունկցիայից, որ ասենք ունենք f-ը, միանգամից հավանականությունը ցանց են գրում։ Հավասարով։ Կա բաբշե այսօրվա անցած այս բոլոր խնդիրներից ինչ որ անհասկանալի մաս։ Ինչ կամ էլիզայն էլի։ Այդ վերջում որ շատ բարի է։ Պեչի որ լինի մեծ հավասար 202։ Ինչի՞։ Որովհետև x-ը 02-ի 8-ի օրենքն է։ Որ մասում եք ուզում։ Այս որն ասում։ Px-ը փոքր 8-08-ից հանած Px-ը փոքր 02-ի տեղը չպետք է լինի, հանած Px-ը մեծ 02։ Նայեք, ոնց որ ես այս եմ ուզում հաշվեմ։ Այս հայտ համաձայն եք, որ հավասար բաշխման ֆունկցիան է ծայրակետերում իրարից հանած։ Հա։ Ահա, այս էլ հիմա ես էսել p-ով եմ ասում, քանի որ ունենք, չէ՞, բաշխման ֆունկցիան իրանից ներկայացնում է հավանականությունը։ Ոնց որ մինչև 0.8 եղած մասից հանենք մինչև 0.2 եղած մասը, որ ստացվի մեջտեղի մասը։ Հա, լավ, հասկացա, մերսի։ Պարզ էր։ Այո, հասկացա, շնորհակալություն։ Ահա, շատ լավ։ Դե երևի ուրեմն վերջ։ Եթե այս տնայինի հետ կապված հարցեր կունենաք, մեզ գրեք, բայց ոչ թե Վերջին Բարյանին, այլ լավ կլինի գոնե նախորդ օրը կամ նախորդ օրը, որ կարողանանք նորմալ քննարկենք։ Ես մի հատ խնդրանք ունեմ, կարելի՞ է տամ։ Հա, այո։ Այս խնդրի դրվածքների հետ մի հատ պրոբլեմ կա, ճիշտ չեմ հասկանում էլի, որ անգլերեն լեզվով է հնարավոր է հայերեն տարբերակել գծվի։ Մենակ էս հավանականության տեսության խնդիրները։ Նեյթեն Ռաֆի դուք եք, ես մի վարքեմ բացած։ Չէ, չէ, Ռաֆին է հիմա հետ հիմա խոսում։ Ոչ։ Դուք ձեր անունը կասեք։ Պերջ։ Անունը կասեք ձեր։ Պերջան, քանի որ ոնց որ շատ շատերի մոտ այդ խնդիրը չկա, եկեք դուք մեզ ասեք, որ մասը չեք հասկանում։ Մենք հիմա սրա պատրաստի հայերենի չունենք, էլի որ ժամանակակար չլինի։ Որ մասը չեք հասկանա, գրեք, մենք ձեզ հայերենը կասենք։ Որ թե չէ, եթե հիմա մենք էս ամբողջը հայերեն անենք, ավելի երկար է տևելու, պատրաստի չունենք։ Հա, թեկուզ, լավ։ Հանգիստ գրեք, հենց հարց լինի, հանգիստ խնդրի, եթե չեք հասկանա, մեզ գրեք, խնդրի հայերեն կասենք։ Լավ, շնորհակալություն։ Ընդրեմ։ Տեխնիկական հարց կարելի է։ Ասեք։ Մենք երբ ենք մաթեմի էգզամի։ Երեխեք, այդ հարցը վերջնական չի, բայց մեզ մնացել է եւս երկու լաբորատոր աշխատանք։ Ու ոնց որ էս հավանականության տեսչյան մասն էլ կավարտենք, այդ մասը անպայման բան կանենք, կհստակեցվի, ձեզ կասենք։ Լավ, շնորհակալություն։ Լաբորատորին կասենք։ Ահա, ընդրեմ։ Սա տեխնիկականներն է պրծավ ոնց որ։ Շատ լավ։ Դե ուրեմն կհանդիպենք մյուս շաբաթ։ Լավ եղեք։ Հաջողություն։ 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 Հաջողություն։